Շնորհակալ եմ։ Ողջույն բոլորին։ Հարգելիներ, ուզում եմ ներկայացնեմ, որ Երիտասարդական ակումբների դաշնություն դիտորդական առաքելությունն իր գործունեությունն իրականացնում է անկախության, անաչառության, թափանցիկության եւ իրավականության սկզբունքներով։ Հետեւաբար մենք նպատակ ունենք նպաստել ազատ, արդար եւ վստահելի ընտրություններին, այսինքն ընտրական գործընթացների ապահովման, որը որ մենք իրականացնում ենք հետեւյալ ձևաչափով՝ երկարաժամկետ դիտորդների վերապատրաստման եւ արդեն դիտորդական առաքելության ուղարկման միջոցով եւ կարճաժամկետ դիտորդների միջոցով։ Մենք մինչ այժմ ստացել ենք երկարաժամկետ դիտորդների 119, շուրջ 119 հայտ, որից ընդունել ենք 25-ին։ Սա նշանակում է, որ այժմ մեր դիտորդական առաքելության մեջ գործում են 25 երկարաժամկետ դիտորդներ, ովքեր անընդհատ կատարում են տարբեր ձևաչափերի մոնիտորինգներ, դիտարկումներ, ընտրական գործընթացների արդարության եւ իրավականության սկզբունքները ապահովելու շրջանակում։ Կարճաժամկետ դիտորդների համար ստացել ենք շուրջ 110, այս պահին 110 դիմումներ եւ շարունակում ենք ստանալ, որովհետեւ նպատակ ունենք դիտարկել մեր դիտորդական առաքելությունը տարածել Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում եւ ունենալ շուրջ 200 կարճաժամկետ դիտորդներ եւս։ Այս ընթացքում մենք մոտեցել ենք դիտորդական առաքելությանը որպես ոչ միայն դիտորդներ պատրաստելու, այլ նաև ակտիվ եւ իրավագիտակից քաղաքացի ձևավորելու ընթացքով, եւ սա մեզ հնարավորություն է տալիս դիտորդական առաքելությունը դարձնել կրթական հարթակ, որտեղ ուսումնասիրում ենք ընտրական իրավունք, գործնական դիտորդական հմտություններ, իրավական եւ քննադատական մտածողություն ենք ձևավորում, հանրային պատասխանատվության փորձ եւ իհարկե թիմային եւ առաջնորդական կարողություններ։ Մենք մեծ ուշադրություն ենք դարձնում արդարությանը, ինչպես մեր անվանումն ենք ընտրել արդար քվե, հետևաբար մեր թեժ գիծը փորձարկել ենք եւ ունենք թեժ գծի 4 խողովակներ, այսինքն ունենք։ Սա ընդամենը խոսում է մի քանի օրվա մասին, որ գործադրվել է մայիսի 8-ից մինչև մայիսի 14, այս 4 խողովակների միջոցով, այն է Երիտասարդական ակումբների դաշնության հեռախոսահամարը թեժ գիծ 010 588 768, դիտորդների արագ արձագանքումը, վերապատրաստված դիտորդների արդեն, մեր Telegram-յան էջը եւ Facebook-յան էջը։ Ընթացքում մենք ստացել ենք 71 առերևույթ խախտում, ընտրախախտման դեպք։ Ի դեպ, մենք առանձնացրել ենք 71-ը, ինչու, որովհետև մեզ հետ աշխատում է նաև իրավաբանական փորձագիտական խումբ, եւ այդ խմբի միջոցով կարողանում ենք վերլուծության ենթարկել եւ որ դեպքերը բացահայտ առերևույթ կապ ունեն ընտրախախտումների հետ, ինչ որ չափով մենք տեսնում ենք որոշակի խախտումներ, մենք այն փորձում ենք տարածել մեր լսարանին եւ տալ իրավական գնահատումներ։ Հետևաբար մենք առանձնացրել ենք այս 71 դեպքից խոշոր, այսպես, առաջնային կարգի, որով որ օրինակ 16 դեպք մենք արձանագրել ենք պաշտոնական դիրքի, վարչական ու պետական ռեսուրսների չարաշահման առումով, 12 դեպք ատելության խոսքի, նվաստացման, քաղաքական անհանդուրժողականության առումով, եւ այս ամենը հիշեցնեմ, որ ընդամենը 7-8 օրվա պատմությամբ, եւ իհարկե երրորդ տեղում անչափահասների եւ երեխաների ներգրավումն է քարոզարշավին, որը կազմել է 7 դեպք։ Մնացած դեպքերը եւ այդ դեպքերի հստակ նկարագրությունները կարող եք գտնել մեր վերջնական զեկույցում։ Նաև իրականացրել ենք իրավաբանական փորձաքննական եզրակացություն, որից հետո մենք երկու դիմում ենք ուղարկել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, եւ որը երկուսը առերևույթ խախտման իրավախախտումների դեպքեր էին, կապված Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, եւ մեկը, որ մենք գտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը պաշտոնական կայքէջով է կատարում իր ընտրարշավը, իրականացնում իր ընտրարշավը, եւ հաջորդը առանց սեփականատերերի համաձայնության քարոզչական նյութերի փակցնելն է նրանց սեփական տարածքներին։ Այդ դիմումներին ի պատասխան Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի ընդունել, այսինքն չի նախաձեռնել իր անձնապես ոնց որ իր կողմից վարչական վարույթ եւ մերժում ենք ստացել, սակայն մյուս դեպքը, որը կապված է դիտորդական կողմնակալության հետ, մենք ի խորոց սրտի վստահում ենք, որ եթե դիտորդական առաքելությունները բոլորը կատարվեն օրենքի շրջանակներում, դա այն է անկողմնակալ, լրիվությամբ չեզոք, ապաքաղաքական, ապակուսակցական ձևաչափով, հետևաբար մենք կունենանք նաև արդար եւ օրինական ընտրական արդյունքներ։ Հետևաբար մենք դիմել ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, այն ընդունվել է եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր օրակարգի մասն է դարձրել։ Այսօր այդ քննարկումն է, ի դեպ ժամը 15:00-ին, գործընկերներ, ձեզ հրավիրում եմ նաև այնտեղ լսելու մեր դիմումը, դիմում քննարկումը։ Քանի որ մենք երիտասարդական ամենամեծ կառույցն ենք Հայաստանի Հանրապետությունում եւ մեր սահմանները միայն Հայաստանի Հանրապետության տարածքով չի սահմանափակվում, այլ նաև միջազգային ասպարեզներում ունենք մեր ներդրումը, որպես երիտասարդական ակումբների դաշնություն հասարակական կազմակերպություն, մեր դիտորդական խմբի եւ թիմային աշխատանքի միջոցով առանձնացրել ենք նաև այս տարվա Ազգային ժողովի 2026 թվականի ընտրությունների ընտրական ցուցակներում երիտասարդների մասնակցությունը։ Այն է, մենք առանձնացրել ենք երեք կուսակցություններ, որտեղ ամենաբարձր ցուցանիշներն են եղել, դա բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցությունը 34.4%, 25-ից 35 տարեկան երիտասարդների մասնակցությունը, Միասնության թևեր կուսակցությունը 34.1% մասնակցությամբ եւ Ժողովրդավարական համախմբում կուսակցությունը 30.4% մասնակցությամբ։ Հիշեցնեմ, որ սա մայիսի 12-ի տվյալներով է, սակայն ինչպես գիտեք, ինքնաբացարկի միջոցով նաև մենք ունենում ենք որոշ թեկնածուների դուրս գրում այդ ցուցակներից, հետևաբար հաշվի առեք, որ մեր ցուցանիշը մայիսի 12-ի դրությամբ է եւ ընդհանուր առմամբ բոլոր թեկնածուների հետ համեմատած երիտասարդների տոկոսը մեզ մի քիչ անհանգստացնող փաստ ենք արձանագրել, 21.4% է կազմում։